Բարև բոլոր ինձ, ես այդ գրքի Լիլի թիվին է։ Եվ այսօր ինձ մոտ մի շատ հետաքրքիր վիդեո է։ Ինչ անել, եթե չունես անտիստրես։ Իսկ հիմա դու գիտեք, թե ինչ է անտիստրեսը, դե ինչ ասենք մեր վիդեոին։ Գնացինք։ Անտիստրես իսկ բոլորն ունեն, բայց իսկ հիմա կգտնվեն այնպիսի մարդիկ, ովքեր դեռ չունեն անտիստրես։ Դրա համար ես կարծում եմ, որ բոլորս էլ ունենք տանը այսպիսի կրեմատիվ բան, որի մեջ լցված է կրեմ, ու որ դա չենք օգտագործում։ Անկապ դրված է, եթե դու կիրոք չեք օգտագործում այսպիսի կրեմները, ապա խորհուրդ եմ տալիս, վերցնեք այդ կրեմները և օգտագործեք որպես անտիստրես, և դուք միայն դրանից հաճույք կզգաք։ Դա այսպես իրոք շատ հաճելի է, ու ոնց որ իսկական անտիստրես լինի։ Հա, մոռացած էր, նրա մեջ պարտադիր պիտի լինի սպիտակ, տեսակ չէ, ու սենց ջրիկ ինչ-որ մի բան, կարծես թե լիզուն, այդպիսի բան պիտի լինի, որ դու կարողանաք իսկականից անտիստրես օգտագործել։ Հա, մեկ էլ, որ այս սպիտակ բան, չգիտեմ սրա ինչ են անում, ասում, եթե դու գիտեք, անպայման գրեկամետարաներում, մի խոսքով այս սպիտակ բանը չպիտի լինի երկաթից, քանի որ երկաթից եթե լինի, դուք սխմեք, կրեմը միանգամից դուրս կտա, սակայն եթե այդպես լինի, դուք դա չեք կարող օգտագործել որպես անտիստրես։ Այդ իսկ պատճառով խորհուրդ եմ տալիս, որ նրա մեջ լինի սպիտակ լիզունի պես, պարտադիր սպիտակ բան, լիզունի պես ջրիկ, և այս սպիտակ բանը լինի սենց, ու կարող ենք սենց էլ նրան անել, տարբեր ձևերով, այսպես, մի խոսքով, ես շատ հարմար է, որպես անտիստրես, ես օգտագործում եմ սա օրվա տարբեր ժամերին, և եթե ձեզ դուր եկավ անտիստրեսը, ապա գրեք կոմենտարաներում, դրեք լայքեր և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Հուսով եմ դուք տան ունեք այսպիսի բաներ, որոնք չեք օգտագործում, և կարող եք հանգիստ օգտագործել որպես անտիստրես, և դուք դրանից միայն հաճույք կզգաք։ Իսկ հիմա շատ հարմար է, իրոք ինչ շատ է դուր գալի, բայց այդ կարող ենք այսպես տակից անել, ստեղ ուռի, այսպես սկացնենք։ Այսքաններ իմ այսօրվա վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, ապա դնում ենք լայք և բաժանորդագրվում իմ ալիքին։ Հա, վայ, մոռացա ասել, դու կարող եք այս կրեմի տեղ նաև օգտագործել ատամի մածուկ, որը նորից եմ կրկնում, չպիտի լինի երկաթից, այլ ասպես։ Դե ինչ այսքաններ իմ վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, ապա դրեք լայք և բաժանորդագրվեք իմ ալիքին, բայ բայ։